աշխարհի տարբեր երկրների բուժքույրերը Հայաստանում, Հայ-Ամերիկյան Էրեբունի քոլեջի, Հայաստանի բուժքույրական գործեր կազմակերպիչների ասոցիացիայի համատեղ ջանքերով մի քանի օր Հայաստանում ու Արցախում կազմակերպում են համաժողովներ, որտեղ քննարկում են բուժքույրական գործի ամենարդիական թեմաները։ Միջոցառումների շարքը սկսվել է ասիական առաջին տարածաշրջանային բուժքույրական համաժողովով, որին մասնակցել են ավելի քան 50 մասնագետներ աշխարհի տարբեր մասերից, իսկ այսօր մեկնարկել է Հայաստանի 3-րդ միջազգային բուժքույրական համագումարը։ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարության առաջարկով ու օժանդակությամբ այն կշարունակվի նաև Ստեփանակերտում։ Տարբեր ազգերի բուժքույրեր կքննարկեն ոչ միայն առողջապահական ոլորտի հիմնախնդիրները, նոր մեթոդներն ու զարգացումները, այլև կծանոթանան Հայաստանի ու Ղարաբաղի պատմությանը։ Ամսի 30-ին կանենք հզոր կոնֆերանս մեկօրյա Ղարաբաղում, ուր կմասնակցեն 500-ից ավել բուժքույրեր, և ես հպարտ եմ, ուրախ եմ, որ այս հիանալի մարդիկ, այս պատվավոր դասախոսները ցանկություն հայտնեցին միանալ այդ ճամփորդությանը և զեկուցումներով ի հայտ գան այնտեղ և ծանոթանալ բացի Հայաստանից հրաշալի Ղարաբաղի հետ, և կարծում եմ սա շատ ուրախալի փաստ է, որովհետև 25-ից ավել արտասահմանյան մասնակից հաճույքով գալու են Ղարաբաղ։